ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի նախկին փոխոստիկանապետ գնդապետ Ռոբերտ Մելքոնյանին։ Բարի ձեզ, պարոն Մելքոնյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար այս համավարակի պայմաններում։ Պարոն Մելքոնյան, կուզենամ ձեզ հետ որպես նախկին փոխոստիկանապետ, որպես ոստիկանության սպա վերլուծենք վերջին շրջանում իրավապահների ուժայինների գործողությունները, որքանով են նրանք համաչափ, իրավաչափ և առհասարակ ասֆալտին փռելու, պատերին ծեփելու այդ արտահայտությունները, ինչքանով են իրավական կատեգորիա հանդիսանում։ Նիկոլ Փաշինյանը վերջի շրջանում իր ընտանիքի հետ համատեղ մեկ օրվա մեջ կորոնավիրուսով վարակվելու և մեկ շաբաթ հանգստանալու, հետագայում անմիջապես ամբողջ ընտանիքով բուժվելուց հետո, ինձ թվում է այդ հանգստյան շրջանում պլանավորել էր այս փոփոխությունները, որ կատարեց։ Նախ ասեմ, նման նախադեպ եղել է 90-ականներին, երբ հաճախակի նման ուժային նախարարներ փոխվում էին կամ բարձր պաշտոյաններ։ Իսկ այս ընթացքում, տեսնելով, որ ստեղծված իրավիճակում համավարակի հետ կապված տնտեսական ճգնաժամի, սոցիալական ծանր իրավիճակի, քաղաքական լարվածության, իր ընտանիքի հասցեին պարոն Մինասյանի կողմից իր տեսանյութերում հնչեցված մաքսանենգության և այլ կոռուպցիոն խախտումների վերաբերյալ հեղինակություն ընկնում է, ինձ թվում է այդ մի շաբաթվա մեջ նա որոշակի ծրագրեր նախատեսեց, և այն կադրային փոփոխությունները, որ կատարեց, դա արդեն պլանավորած էր, պետք է լիներ, որովհետև նա մտածելով, որ իշխանությունը կորցնելու ռիսկ կա, իր համադասարանցուն նշանակեց ոստիկանապետ, որին մինչ այդ Իջևանից բերել էր և նշանակել ոստիկանության զորքերի հրամանատար, մյուս իր համաերկրացում նշանակեց պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետ, որը նույնպես իջևանցի է, և ԱԾ պետ դրեց մեր Գինեսի ռեկորդում գրանցված երիտասարդին, որը երկու ժամ մի տեղ նշանակեց, երեք ժամ մի տեղ նշանակեց, գնդապետի կոչում տվեց անօրինական, ոչ օրինական և հասցրեց ազգային անվտանգության ծառայության պետի պաշտոն։ Սրանք ինչ-որտեղ արդեն դիրքային մարտի նման մի բան էր, և բնականաբար են մարդիկ, որոնք պետական լուրջ պաշտոններ են զբաղեցրել, կամ մի քիչ խելքահասեն մտածում են, որ սա այն քայլերն է նախնական, որ Նիկոլ Փաշինյանը պետք է անցնի հարձակման։ Նախ ասեմ, կորոնավիրուսի դեմ պայքարի նրա և առողջապահության նախարարի քամարական վերաբերմունքը, որ տեղի ունեցավ փետրվար ամսին, և որի արդյունքում նրանք սկսեցին իրենց քարոզարշավը սահմանադրական փոփոխության վերաբերյալ, որը օրինաչափ չէր և որի կարիքը չկար այդ իրավիճակում նման քաղաքական ակցիա իրականացնել, բայց դա Նիկոլի և իմ քայլակարների մոտ իդեա ֆիքս էր, որովհետև հերթական օղակը պետք է առնեին իրենց ձեռքը, որպեսզի կարողանան լիարժեք բոլոր պետական կառույցներին, բոլոր իշխանություններին իրենց ազդեցության ոլորտը մեծացնեն և օգտագործեն։ Եվ հիշում եք, մի արտահայտություն արեց Նիկոլը, կորոնավիրուսային հեղափոխություն։ Ես այսպես հասկացա, որ ոչ թե կորոնավիրուսային հեղափոխություն արեց ինքը, այլ որոշեց, քանի որ իր վարկանիշը իջել է և իշխանապողության վտանգ կա, երկրում հաստատել կորոնավիրուսային դիկտատուրը։ Հիմա Հայաստանը կորոնավիրուսային դիկտատուրայի պայմաններում է։ Բոլոր արգելքները, որոնք սկզբնական ամիսներին պետք է ուժեղացված կիրառվել, հիմա է կիրառվում։ Բայց թուլացվեց և մնաց միայն հավաքների, հա, ազատության մասին, հա, արգելման վերաբերյալ կետը, որի արդյունքում ցանկացած ընդդիմադիր ուժ,
Սովորական քաղաքացի, որը կփորձի իր կարծիքը, իր կամարտահայտությունը արտահայտել փողոցում, նրան կենթարկեն պատասխանատվության։ Դրավար օրինակ ազգային ժողովի մոտ իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանի հետ կապված միջադեպներ, որին ականատես եղանք, կարծեմ ուրբաթորը վերջերս, որը կանգնած պաստառը պահել էր և սովորական միայնակ ակցիա էր անում, բայց ոստիկանները բերման ենթարկեցին, ընդ որում այն անձին, որը մեր լավագույն իրավաբաններից է, բավականին պաշտոններ է զբաղեցրել մեր հանրապետությունում, և որպես մարդ օրինախաղ չէ, հավասարակշռված, զարգացած, կիրթ անձնավորություն, որից որևէ վտանգ այդ պահին սպասել չէր կարելի։ Բայց չգիտես ինչու իրավաբանները բերման ենթարկեցին, նրա հետ նաև մեր մյուս իրավաբաններին և իրավապաշտպաններին։ Եվ այս գործողություններից հետո արդեն այն դիմակով երիտասարդին գետնին պարկացնելուց, ընդդիմադիր գործիչներին, որոնց մինչ այդ մի ամիս առաջ էին պարկացրել գետնին, Նարեկ Մալյանին, Արթուր Դանելյանին, Նարեկ Սամսոնյանին, սրանք վկայում են, որ այս գործողությունները դառնում են ոստիկանության և այս իշխանությունների համար օրինաչափ երևույթ։ Ես ոստիկանություններին մեղադրելով ավելի շատ մեղադրում եմ հենց անձամբ Նիկոլ Փաշինյանին, որի հրամանով, որի ցուցումով է կատարում ես այս ինչը։ Նրա բոլոր ելույթներում, բոլոր խոսքերում անընդհատ հնչում են հաթաթաներ ուղված բոլոր ընդդիմախոսներին, իրենց իշխանությունը քննադատողներին։ Եվ վերջերս էլ ազգային ժողովն ինքը ասաց, որ ոստիկանությունը ԱԱԾ-ն պետք է այնպես խիստ ուժ կիրառեն, աշխատեն, որպեսզի ոչ մեկի ծպտունը դուրս չգա։ Այս դիմելաձևից, այս խոսքերից հետո ոստիկանությունը բնականաբար պետք է հետևություն անի և վարչապետի պաշտոնը կատարող անձի, հա, կամ քաղաքտայտի և նման ուժեր կիրառի։ Դրա արդյունքը եղավ Գագիկ Ծարուկյանի ՊՀԿ-ի հետ կապված այդ միջադեպը, որտեղ ունեցավ ՀԱԾ-ի մոտ։ Եվ ցանկացած միջոցառում, որը իրականացնում է ոստիկանությունը վերջին հատկապես 1.5 տարի, ամբողջությամբ անհամաչափ են։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, կտեսնեք, որ մեկ ցուցարարին, մեկ բողոքի ցույց կատարողին առնվազն 5-6-7 ոստիկան է կանգնած կողքը։ Նախկինում բաց հասարակության հիմնադրամների ակտիվիստները, հիմա ես բացը չակերտով եմ ասում, որովհետև բաց չի, այդ հիմնադրամը արդեն փակ է, որովհետև բաց հասարակության համար չեն հիմա իրանք պայքարում, սորոսականներ հիմա արդեն փակ հասարակության համար են պայքարում, և կանգնած են ներկա իշխանությունների կողքը, որովհետև այս իշխանությունների շահառուներից մեկն է, նրանց ակտիվիստների, նրանց գործիչների, հասարակական կազմակերպությունների ղեկավարներ, անդամներ, բոլորը կառավարությունում և ազգային ժողովում այլ օղակներում են, արդեն պաշտոններ վարում, օտարերկրյա փողերով, դրամներով սնվող անձին գործակալներ առայժմ տեղավորված են մեր իշխանական բոլոր մարմիններում։ Եվ ցանկացած միջադեպ նախկինում դառնում էր մեծ պատմություն, հանրայնացվում էր ընդհուպ միջև միջազգային կառույցներ։ Երեկվա դեպքով որևէ ծպտուն, որևէ մի արտահայտություն դուք լսել եք, բացարձակ, ուր էին Արթուր Սակունցները, Ինցեստ Լևոնը, Գյումրի ասպարեզ գրասենյակի, որտեղ էին մյուս իրավապաշտպանները, որտեղ էր Եվրամիության հատ դեսպանը, որի գրասենյակի դիմաց Վետոն և Նարեկ Սամսոնյանի կազմակերպությունը միջոցառում կազմակերպեց։ Սա ինչի մասին է խոսում, պարոն Մելքոնյան, այս քարլռությունը միջազգային այդյանների կողմից։ Ես չգիտեմ ինչով բացատրել, մեր քարլռությունը գուցե կապված է Ստամբուլյան Լանցարոտեի կոնվենցիաների հետ, գուցե կապված Արցախի ապագայի, հա, հետ կապված խոստումներով, գուցե Ռուսաստան, Հայաստան կապի վատթարացման, հա, հարաբերությունների վատթարացման հետ, բայց այս լրությունը արդեն
ահա զանգ է մեզ բոլորիս, որ այն արժեքները, որոնցով իրենք մեզ սնում էին մեր հանրությանը, մարդու իրավունքներ, ազատ խոսքի իրավունք, եվրոպական արժեքներ, ուր մնաց այդ եվրոպական արժեքները այս օրերի օրինականության խախտումների ընթացքում։ Այս իշխանությունները ամեն վարկյան, ամեն պահ սահմանադրական օրենքների կոպիտ խախտումներ են իրականացնում։ Որևէ մի խոսք, որևէ միջամտություն այս կառույցների կողմից նկատում եք, ես որ մի քիչ հանրայնացած անձնավորություն եմ և հետևում եմ մեր լրատվամիջոցների և սոցիալական ցանցերին, ես նման բան չեմ նկատել։ Պարոն Մելքոնյան, այդուք նշեցիք, որ ըստ էության երևի Նիկոլ Փաշինյանը ուներ մտավախություն և կանխատեսում էր այս սցենարները, որոնք որ իրականացան վերջին 2-3 օրերի ընթացքում, և դա դրան էր միտված ուժայինների, ղեկավարների փոփոխությունները։ Բայց մենք եկեք չմոռանանք, որ նույն նախկին արդեն ոստիկանապետ Արման Սարգսյանը շատ լավ կամակատար էր, և նրա, այսպես ասած, գործունեության ընթացքում, նրա չակերտավոր դաբրոների ընթացքում շատ անօրինականություններ էին տեղի ունենում, թե ոստիկանության համակարգում, թե առհասարակ, որոնք դուրս էին գալիս հասարակության մեջ, հա, այսինքն ինչ եղավ նրանց մեջ, որ նրա նշանակած կադրը փաստորեն արդեն իր մոտ անվստահություն առաջացրեց։ Իհարկե, նախկին ոստիկանապետը Արման Սարգսյան, չէ, ինքը կատարում էր Նիկոլ Փաշինյանի հանձնարարականները, բայց այս պահին Փաշինյանին պետք է ավելի ուժային, ավելի նվիրված անձնավորություն, որը արդեն իր մոտ վստահության ամենամեծ աստիճանը կունենա և ինքը վստահ կլինի, որ ցանկացած իրավիճակում իր բոլոր ցուցումները կկատարեն։ Վերջնական առումով վստահ չէր Իստում Արման Սարգսյանի վրա, և նրա մի քիչ բնավորության գծով ավելի գուցե նկատել էր տատանումներ տարբեր իրավիճակների հետ կապված, բայց արդեն այս նոր ոստիկանապետի օրոք ինքը վստահ է։ Եվ պատահական չէ, որ նշանակեց իր դասընկերոջը, որին ճանաչում է, որին շատ լավ վստահում է, և գիտի, որ միշտ կկանգնի իր կողքը։ Եվ իր ցանկացած անօրինական հանձնարարություն օրինական կամ անօրինական կկատարի սրբորեն։ Պարոն Մելքոնյան, կուզենայի այս համատեքստում արդարնայինք նաև ոստիկանության համակարգում տեղ գտած, այսպես ասած, բարձրաստիճան պաշտոնյաների, որոնց հետ կապված մամուլը բազմիցս արդարացել է, որ այսօր էլ կան այն պաշտոնյաներ ոստիկանության համակարգում, ովքեր իրենց բան ու գործը թողած, այսպես ասած, ընկած են այսինչ մեկին սևացնելով, այնինչ մեկին սևացնելով, այսինչ մի լրատվամիջոցի ղեկավարին սևացնելով, որովհետև նա հանդգ գնել է ասել այն, ինչը շատ շատերը չեն կարողանում ասել։ Հարցս հետևյալն է, արդյոք ժամանակը չի եկել, որպիսի մեր իրավապահ համակարգում էլ, ինչպես որ Նիկոլ Փաշինյանն էր խոստանում, տեղ ունենան բարեփոխումներ, և այն մարդիկ, ովքեր որ սպայի կոչման տակ իրականացնում են լրիվ այլ գործառույթներ, դուրս գան համակարգից։ Ձեր գնահատականը որպես գնդապետ, որպես ոստիկան, որովհետև նախկին ոստիկան չի լինում ի վերջո։ Ասեմ, նախ մի քիչ հեռվից գամ, իշխանության գալով Նիկոլ Փաշինյանը իր առաջնահերթ խնդիրը համարեց ազգային ժողովը դարձնել իրենը։ Դուք հիշում եք, որ հա 18 թվի դեկտեմբերին էր, երբ շրջափակվեց ազգային ժողովը և պարտադրվեց նրա կամքը, հա, ազգային ժողովի նոր ընտրություններ նշանակվեց, ստիպելով սահմանադրական կոպիտ խախտումներով, և մեծամասնություն ընտրվեց իրենց ուժերից, իշխանության իմ քայլական խմբակցությունը առաջատար և ամենամեծ խմբակցությունն էր։ Այնուհետև կառավարությունը բնականաբար ինքը նշանակվեց վարչապետ, դա էլ անցավ իր իշխանությանը, գործադիր մարմինը ևս։ Հետո, որպես լրագրող նկատած կլինեք, ինքը սկսեց արդեն, քանի որ իր հասցեին, իշխանությունների հասցեին արվում էին քննադատություններ, չէ, շատ տեղին իրատեսական քննադատություններ, սակայն նա չէր կարող ընդունել որպես օրինաչափ երևույթ, սկսեց հարձակումները 4-րդ իշխանության վրա։
փորձեց օրենքներով, իր հատաթաններով, վախացնելով ճշել նաև 4-րդ իշխանությանը։ Հաջորդը դատական համակարգը փորձեց դատարանները շրջափակելով եւ համանդրական դատարանի հետ կապված այդ թնջուկը ստեղծելով փորձեց դա էլ իր ձեռքի տակ պահել եւ իր կամքը թելադրել այդ օղակներին։ Եվ բնականաբար ոստիկանությունը եւ ԱԱԾ-ն որպես ուժային լծակ հանրությանը միշտ ճնշելու, հա, իր կամքը թելադրելու համար որպես զենք օգտագործելու փորձեց այս կադրային փոփոխությունները իրականացնել։ Բայց այդ կառույցները մի քիչ բարդ են առնում, որովհետև կան տարիներ ի վեր աշխատող պրոֆեսիոնալ կադրեր, իսկ այդ օղակներում բավականին լավ պատրաստված, հատկապես ԱԱԾ-ում պատրաստված կադրեր կան, եւ որոնց համար պետությունը օրինականությունը առաջնահերթ ավելի, քան որևէ քաղաքական իշխող համակարգի կամքը կատարելը։ Մի այսպիսի նրբություն կա բոլոր պետություններում, երբ իշխանապողությունն է կատարում, պետական բոլոր օղակները, մարմինները հանգիստ իրենց աշխատանքները կատարում են, ոչ մի ցնցում, ոչ մի բան չի կատարում, վերցրեք եվրոպական երկրները, չէ՞, Միացյալ Նահանգները, բայց մեր նման երկրներում, այդ խորթային նոր զարգացող երկրներում իշխանապողությունը բերում է բոլոր պետական հիմնարկների ինչ-որ փոփոխությունների մի մեծ լայն շրջան, որը ազդում է ամբողջ հարաբերությունների վրա։ Եվ բնականաբար ոստիկանությունում էլ, ԱԱԾ-ում էլ, իշխանությունների կամքով օգտագործվում են նաև կամպրոմատների այն հսկայական տեղեկատվական բազան, որը ունեն իրենք։ Բնականաբար, օրինակ Ծառուկյանի հետ կապված, այդ նավթալինոտ բռնաբարության հետ կապված դատարանի վճիռը, որը ներկայացվեց, եւ էլի նման բաներ, որոնք պատիվ չեն բերում իշխանություններին։ Այս միջոցով ընդդիմադիրներին լրացնելու փորձ ես համարում եմ պրոֆեսիոնալ, ոչ լիարժեք մոտեցում։ Պարոն Մելքոնյան, առադառնանք հենց 3 տեղի ունեցած, հա, այդ ակցիաներին, երբ այո արտակարգ դրության պայմաններում տեղի ունենում հավաքներ եւ մեծաթիվ քաղաքացիներ բերման էին ենթարկվում ոստիկանության տարբեր ստորաբաժանումներ, անգամ մամուլում տեղեկություն շրջանառվեց, որ Երևանի ոստիկանության բաժանմունքներում այլևս տեղ չկա եւ մարդկանց տեղափոխում են մարզային բաժանմունքներ, հա։ Այդ գործողությունները որքանով էին իրավաչափ, որովհետեւ այստեղ մենք տեսնում ենք հակադրություններ, այո, արտակարգ պայմաններում հավաքները կարծես թե արգելված են, բայց մենք տեսանք, որ ոստիկանները, երբ մարդիկ հանգիստ կանգնած էին շատ դեպքերում, իհարկե մարդկանց տանում էին ինչ-որ բաժանմունքներ, այսինքն ինչ էին ուզում ցույց տալ, որ տեսեք ոնց ենք մենք կատարում ձեր հրամանները, եւ առհասարակ մենք եթե սկսելուց առաջ ես ուզում եմ մեր հեռուստադիտողի հետ կիսվեմ, որ մենք խոսեցինք եւ դուք նաեւ նշեցիք, որ ոստիկանների շրջանում կային նաեւ ոստիկանության զորքերի ծառայողներ, հա, մի փոքր մանրամասնենք եւ ձեր գնահատականը որքանով էին իրավաչափ այդ գործողությունները եւ առհասարակ Ձերնուց զարմանք չարաչացեց, որ կիրակյուր առավոտյան շուտ մտան եւ սկսեցին խուզարկությունը Գագիկ Ծառուկյանի առանձնատանը։ Իսկ մինչ այդ ինչ էր տեղի ունեցել, ուղիղ եթերով մեղադրանք Նիկոլ Փաշինյանի ընտանիքին, որ նրանք մետաղի ջարդունի մեծականակ արտահանում են կազմակերպել, հա, ապա դուրս վճարելու։ Բավականին մեծ ապրելի գումարների մասին էր խոսքը։ Եվ սովորաբար, եթե դեպքերի ընթացքին հետևում եք, նման լուրջ մեղադրանքներից հետո ինչ-որ մի սենսացիա է պետք, ինչ-որ իրավիճակ է պետք, որպեսզի նման խոսակցությունները լրացվի եւ ուշադրությունը հանրության բերվի նոր իրավիճակի վրա, այդ ամեն ինչ մոռանան։ Եվ այդպես էլ աշխատում է ինչ որտեղ այդ մեթոդը։ Հիմա հանդրադառնանք դրան։ Գագիկ Ծառուկյան եկավ հարցակցության, նրա համակիրներից, նրա ազգային ժողովի պատգամավորները ԲՀԿ-ի, բնականաբար պետք է մոր գային եւ իրենց ղեկավարի, հա, համար սատար կանգնեին եւ խաղաղ ցույց
փորձեցին իրականացնել։ Եվ ինչ ականատես եղանք, որ բավականին անհամաչափ ուժ էր կուտակվել ազգային անվտանգության շենքի մոտ, ընդ որում մեծաքանակ էր ոստիկանության զորքերի վերակարգերը։ Ես սա նաև հասկանում եմ, որ նոր ոստիկանապետը, որը ոստիկանության զորքի հրամանատար է եղել, հենվել է հենց զորքերի վրա և նրանց է բերել, համարելով այդ ծառայությունը շատ կարևոր, չգիտես ինչու, և ես ինչքան իմ փորձից ելնելով հիշում եմ, մենք երբեք նման կարգի միջոցառումների ոստիկանության զորքերին չենք ընդգրկել։ Ես իհարկե օրենքներից մի քիչ իմ քանի օր պահ հստազորում եմ, այդքան գուցե տեղակ չեմ, բայց ես ուսումնասիրեմ, մեր իրավապահների, իրավապաշտպանների ուշադրություններն եմ հրավիրում այդ հարցի վերաբերյալ, որ նման կարգի միջոցառումների ոստիկանության զորքերի կիրառումը համաչափ է, օրինաչափ է, թե ոչ։ Եվ մի քիչ առաջ էլ ասեցի, ցանկացած իրավիճակում, երբ դու ոստիկաններին բերում ես հասարակական կարգի պահպանության, դու պետք է ուժերդ համաչափ կիրառես։ Բայց եթե մի 300 ցուցարարի հասնում արդեն 700-800 ոստիկան, սա համաչափ չի կարող համարվել։ Չգիտեմ, երիտասարդ ես, Սինունան ջան, հիշում ես, թե չէ, որ 2008 թվականի մնացած միջոցառումներին, ՀԱԿ-ի հանրավակներին, ցանկացած իրավիճակում, երբ մի 10 ոստիկան խմբավորված կանգնած էին լինում, իրավապաշտպանները, որոնց մասին մի քիչ առաջ խոսեցի, միջազգային կառույցի ներկայացուցիչները նկարում և սոցիալական ցանցերում տարբեր իրենց էլեկտրոնային փոստերով Եվրոպային ուղարկում, տեսեք, այս իշխանությունները ինչքան բիրտ են, ուժ են կիրառում, և այլը, և այլը, և անհամաչափ գործողություններ են իրականացնում, բայց երևի մարտի 1-ին են մեկել, այդքան շատ ոստիկանության զորքերից մարդ ուժեր օգտագործել, վերակարգեր օգտագործել։ Եվ հաջորդը, ցանկացած իրավիճակում հենց 3 հոգի կանգնած են որևէ տեղ միջոցառում են անցկացնում, կամ կանգնած են ուղղակի ոստիկանությունը մոտենում և անմիջապես սոցիալական հեռավորություն պահպանեք, սոցիալական հեռավորություն պահպանեք։ Նախ այս միջոցառումներով Նիկոլ Փաշինյանը ուզում էր կորոնավիրուսի հետ կապված համավարակի հետ կապված ճգնաժամը վերանար, թե ինքը ուզում էր նպաստել։ Դուք պատկերացրեք, այդքան ոստիկաններ, ոստիկանական ուժեր, հա, այդքան ցուցարարներ ստիպված, չէ, հարկադրական, ելնելով իրավիճակից, եկել էին իրենց կամ արտահայտությունն էին ուզում արտահայտել, չէ, իրենց քաղաքական դիրքորոշումն էին ուզում արտահայտել։ Եվ այս շղթայաձև ինչքան է գնալու վարակի տարածմանը նպաստի։ Այդ դեպքում հավաքների ազատության մասին կետը, որ մցված է, չէ, արտակարգ դրության պայմաններում, քոր կոպեկ չարժի։ Եվ ինչ է նշանակում, դու բոլոր միջոցները ամեն ինչ վերացնում ես, բայց ես կետը պահում ես, որովհետև քո իշխանության համար ես պահում, որովհետև դու մտադրություն ունես ազգային ժողովում ընդունել, անցկացնել, սղացնել այնպիսի օրենքներ, որոնք այլ պայմաններում դու չես կարող։ Այստեղ կոնվենցիաներն են, այստեղ գույքահարկի, չէ, բանկային գաղտնի, գաղտնիության, հա, եկամտի հետ կապված այդ օրենքները, որովհետև սղացնելով անց ենք ասում իրենց մեծականակությունից օգտվելով։ Դրա արդյունքում Լանզարոտեի, հա, կոնվենցիան վավերացվեց մեր երկրի կողմից, հետո կգա Ստամբուլյանը, հետո սահմանադրական ՍԴ-ի հետ կապված այդ անօրինական օրենքի ընդունումը, հաստատումը, որոշումը, մի օր էլ կորոշեն, որ ազգային ժողովը ինքը սահմանադրությունը միայնակ իրավունք ունի փոփոխություններ կատարել սահմանադրության մեջ։ Մենք դրան ենք պատրաստ, ես չեմ հասկացում, որ նման բան է կարող դրանք անել։ Պարոն Մելքոնյան, այսօր ակնհայտ է, որ այլախոհությունը, քննադատությունը, անգամ առողջ քննադատությունը այս իշխանությունները տանել չեն կարողանում, նրանք երևի այս կարգախոսով են առաջնորդում, ով մեր հետ չի, նա մեր դեմ է։ Հաշվի չառնելով, որ անգամ այն քննադատությունը, որը ի նպաստ է իշխանություններին, նրանք դա ընդունում են որպես սևերի կարծիք, հա, այսպես ասած։ Այս պարագայում դուք նախ առաջին հերթին որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հետո նաև ոստիկանության սպա, ինչպես եք այս իրավիճակից դուրս գալու ելքը որն եք տեսնում։ Նախ ասեմ, որ իշխանության գալով
Նիկոլ Փաշինյանը բավականին գեղեցիկ բառեր է օգտագործում։ Ժողովուրդն է իշխանությունը, չէ, բոլորը վարչապետ են, ազատ խոսքի իրավունք եւ այլը եւ այլը եւ այլը։ Բայց ես երբ որ նայում եմ, ինքը ավելի շատ ազատ նախկինների օրոք էր արտահայտվում, քան այն անդիմադիր ուժերը, որ հիմա հազգային ժողովում փորձում են մի որը ծպտուն հանել ու տեսնում եք այն կներեք էլի ճակետով ոհմակային հարցակումը իմ քայլականների ու կառավարության անդամների այլախոհ պատգամավորների հանդեպ։ Նման վերաբերմունք իրա վերաբերյալ չի եղել։ Իրեն չեն պարկացրել ասֆալտին։ Ես շատ լավ եմ հիշում բոլորին, բոլոր գործիչներին։ Երկար ժամանակ եղել եմ այդ պաշտոններում, առնչվել եմ անդիմադիր քաղաքական գործիչների հետ։ Նրանց պատերին չեն ծեփել։ Եվ այն ինչ որ հիմա արվում է հասարակ մի դիմակի համար մարդուն պարկացնես, նաստեցնես, եւ այսպես ծռված տանես, խցկես մեքենան ու բերման ենթարկես, նման բան էլ չի եղել։ Ես չեմ ասում, որ ոստիկանները բերման չեն ենթարկել, ենթարկել են, բայց օրինականության սահմաններում։ Բայց մի բան էլ եմ նկատել, որ այս իշխանությունները ցանկացած երևույթ, ցանկացած իրավիճակ փորձում են իշխան իրենց ներկայացնել։ Եթե մի օր Նիկոլ Փաշինյանը փորձի, ասենք, համոզել, որ Մածունը սև է, նա շատ գեղեցիկ բառերով կարողանա ներկայացնել դա։ Ու այնքան համոզի չի ասում պարզ իրականությունների վերաբերյալ իրա մեկնաբանությունները, որ որոշ պարզունակների, միամիտների, անուղեղների թվում է, թե սա արդեն Աստծո վերջին կամքն էր, վերջին խոսքն էր, որ Նիկոլ Փաշինյանը հրամցրեց իրանց։ Եվ այս անհանդուր ժողականության մթնոլորտը, որ ստեղծվել է Հանրապետությունում վերջին երկու տարիներին, այս երկփեղկվածությունը հասարակության մեջ որ կա, սա շատ լուրջ վտանգ ունի իր մեջ։ Սա նաև Աստված մի արածի, նաև քաղաքացիական ինչ-որ լուրջ պայքարի առիթ կարող է հանդիսանալ ցանկացած իրավիճակում։ Ի վերջո մենք պատերազմող երկիր ենք, մենք ունենք թշնամիներ, բայց այսօր նաև հարաբերություններն ենք վատացրել Պարսկաստանի հետ։ Մենք այս վերջի դեպքերը, որ մեր դեսպանատան մոտ այդ ցույց եղավ, դա պատահական չէր։ Մենք լարված իրավիճակը, որ ունենք Ռուսաստանի հետ, մեր դարավոր բարեկամի հետ, և որը միշտ մեր դեղ իրավիճակում կանգնած է եղել մեր կողքը, ես չեմ ասում ֆետիշացնենք այդ բարեկամությունը, սարքենք, մենք դառնանք մեր պետությունը Ռուսաստանի ինչ-որ մի կցորդ կամ կամակատար, խոսքը դրան չի վերաբերում, բայց մեր նորմալ մարդկային միջպետական հարաբերությունները, միջանձնային հարաբերությունները, ազգային ժողովի եւ պետդումայի մակարդակով այդ հարաբերությունները ոչնչացնելը, դա ես համարում եմ հանցագործություն ու այն իրավիճակը, որ ստեղծվել է, դա մեզ հեռու չի տանելու։ Եվ ինձ թվում է, որ հիմա քաղաքական մեր ուժերը, որոնք արդեն նկատվում են հորիզոնում, քաղաքական դաշտում, պետք է կոնսոլիդացիա ունենան, պետք է միավորվեն, պետք է հասկանան, որ ես իմ գրառումներից մեկում եմ գրել, ցախավելը չես կարա կոտրես, բայց հատիկ-հատիկ, երբ որ բացես, կարաս առանձին ջարդես։ Այս ուժերը, մեր ընդդիմադիր ուժերը, պետք է լինեն միասնական համախմբված, փնտրեն են հիմնական մեր պետության ապագայի, մեր հայրենիքի հետ կապված, անվտանգության հետ կապված հիմնական են առանցքային հարցերը, որոնք կան, դրա շուրջը համախմբվեն։ Իսկ այն մի քիչ, ասենք, եթե ունեն տարբեր մոտեցումներ որոշ խնդիրների հետ կապված, դրանք պետք է մի կողմ դնեն և համախմբված փորձեն երկիրը այս վիճակից անել։ Ես միշտ եմ ասել, նորից եմ կրկնում, որ այս խաղը, որ կա ԲՀԿ-ն և մեր մյուս կուսակցությունը, ԼՀԿ-ն, Լուսավոր Հայաստանը, իրենց պատգամավորները այն մանկապարտեզային այս պայքարը ազգային ժողովի իմ քայլականների հետ արդյունք չի տա։ Իրենք պետք է զգան, որ ավելի ճիշտ է մանդատները վայր դնել։ Եվ միայն մանդատները վայր դնելուց հետո, ճգնաժամային իրավիճակ ստեղծելուց հետո, ազգային ժողովի նոր ընտրություններ անցկացվեն, մեր ՀՀ քաղաքացիները որոշեն, հիմա ում են վստահում, ում են ձայն տալիս։ Նախկիներին տարբերակ չկա, մենք բոլորս հասկանում ենք, որ նախկին իշխանությունը բավականին մեծ մեղքեր ունեն, նրանց մեծ մեղքերից մեկը հենց այս իշխանություններն են, որ հիմա կան ու գործում են։ Եվ մենք պետք է մեր հույսը դնենք նոր կադրերի, նոր ուժերի, հին, բայց նորացված քաղաքական ուժերի վրա։
Շատ շնորհակալ ենք ձեզ օբյեկտիվ հետաքրքիր զրույցի համար, պարոն Մելքոնյան, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարումը՝ գնդապետ Ռոբերտ Մելքոնյանը։